Այո, հասկանում եմ, որ այդպեսի մտահոգություններ կան, դրանք տեղին են, չի կարելի միաժամանակ հայտարարել, որ ես չեմ միջամտի դատարանի գործերին ու դրան զուգահեռ հանձնարարել դատարանների վերապրմություն, դատավորների վերապրմություն գործադրել այդ ամենը, անհամատեղ իրեն և այս ամենը, իհարկե իրենց բացասական էությամբ, բացասական պտուղներ կարող են տալ միայն, առանց որևէ իրական փոփոխությունների հասցնելու մեր առաջին կյանքը։